Սելիմ Մնացական, Խենթ բառեր, Սրտից սիրտ։ Սրտից սիրտ թելերը բարակել են, վախենում եմ հանկարծ կտրվեն։ Սրտից սիրտ արևը չի ջերմացնում, վախենում եմ ամպերը պայթեն։ Հույսերս կանթեղներ եմ դարձրել, իմ կողքով անտարբեր մի անցիր։ Սրտից սիրտ գարուն եմ դարձել, ծաղկակողով զուգվել, զարդարվել։ Այգու բույրերն ինձ խենթացրել են, չգիտեմ որտեղ քեզ գտնեմ։ Սրտից սիրտ ճանապարհը բացել եմ, գորգ եմ դարձել ճանապարհին։ Մի մոռացիր, որ սպասում եմ, ճանապարհին կանգնած եմ դեռ։ Սրտից սիրտ կրակներ եմ վառել, կրակներս քեզ հետ կբերեն։ Պատկերներ են երևում, անհետանում, նրանց մեջ քոնը չեմ գտնում։ Հիշողությանս մեջ է դաջվել դեմքդ, քեզանից նկարներ չունեմ։ Անիմաստ թերթում եմ պատկերները, որոնում այն, ինչ չկա։ Չգոյության մեջ ստեղծել եմ քո անիրական պատկերով մի աշխարհ։ Մեր այգին այսօր փոթորկվել է, բույրերը, գույները խառնվել են իրար։ Գարնանային այգին խենթացել է, ուզում է, որ մենք էլ խենթանանք։ Ուզում եմ։ Ուզում եմ անունդ գրել շողերով արևի, ուզում եմ քեզ հեքիաթ դարձնել, պատմել բոլորին։ Ուզում եմ համր քայլերով հետևել քո ընթացքին։ Ուզում եմ լույս դառնալ վերադարձիդ ճանապարհին։ Ուզում եմ ժպիտդ տեսնել շողերի հետ արևի, հուշերս կենդանացնել, քեզ կապել իմ ներկային։ Ուզում եմ անցյալի էջերը փակել, լռեցնել, որ չհիշեցնի, որ իրականության մեջ խաբկանք կա, որ չես կարող իմ ներկայում լինել։ Կորուստ։ Երաժշտությունը, որ լսում էինք, ես այսօր էլ եմ լսում։ Գիտեմ, որ անհնար է, անցյալն հետ բերել չենք կարող։ Կորցրել ենք մեր բախտի թալիսմանը, գիշերը շատ էր դավադիր։ Իմ տնից քո տուն մի ճանապարհ կար, բայց նա մոլորեցրեց ինձ։ Կորցրել էինք մեր խոսքերը, խաղ էր, թե խաբեություն։ Լռությունը չունի խոսքեր, մենք այն շատ էինք սիրում։ Լռությունը մեզ թշնամացնում էր, բարդ է, երբ խոսքեր չկան։ Լռությունը ոչ ճշմարտությունն էր ասում, ոչ էլ ստին ապավինում։ Մենք ճանապարհի մեջտեղում էինք, մեկ դու էիր հայտնվում, մեկ ես։ Տարածությունը միացնում էր, ժամանակը բաժանում էր մեզ։ Կծկտուր դարձավ լռությունը, կծկտուր չպատմված պատմություն, խոսքեր չունի լռությունը։ Ես ու դու նրան էինք հավատում։ Երաժշտությունը, որ մենք լսում էինք, օտար բառերով էր հնչում։ Ես չհասկացա այդ բառերը, դու ինձ չթարգմանեցիր, դու ինձ չասացիր, ինչու էին մեր ճանապարհները միանում, դու ինձ չասացիր, որ ճամփին մեր թալիսմանը կորցրեցինք։ Համացանցային կյանք։ Մեղքերիս էջերը փակում եմ, վերքերիս էջեր լռեցնում։ Մենք միանում ու բաժանվում ենք երևակայական այս աշխարհում։ Իրական կյանքում դեռ չենք հանդիպել, սպասումը խաղ է դարձել։ Երբեմն իրարից նեղանում ենք, տխուր նկարներ իրար ուղարկում, հետո մեր սրտերը բողոքում են, դառնում նկար սրտեր, մենք անընդհատ միանում ու բաժանվում ենք համացանցային անիրական կյանքում։ Չեմ սպասում։ Ես իմ երկրում եմ ապրում, դու քո երկրում, բայց անտեսանելի կապերով կապված ենք։ Այսօր դու Սուրբ Վալենտինի օրն ես տոնում, իսկ ես Սուրբ Սարգսի։ Ես իմ հեռվից քեզ զգում եմ, դու ինձ փնտրում ես անիրական աշխարհում։ Ես աղի բլիթ չեմ ուտում, քեզ ամեն օր եմ տեսնում երազում։ Իմ քաղաքն այսօր ձյունաշատ է, քո քաղաքում անձրևում է անընդհատ։ Արդեն մի շաբաթ է ոչինչ չես գրում, անհանգիստ թափառում ես իմ էջում։ Դու իմ սիրտը փոթորկել գիտես, ես կապվել եմ այդ փոթորկին, ես էլ եմ թափառում քո էջում, ինձ համոզում, որ չեմ սպասում։ Մենք։ Շատ դժվար է մեր պատմությունը, գրեթե անիրագործելի, բնության դեմ չես կարող դուրս գալ։ Ես Աստծուց ավելին չեմ պահանջի։ Սեղմվել բախտի կծիկում չենք գտնում ծայրերը մեզ միացնող։ Քո հեռվից զայրույթդ ինձ է հասնում, ես լռում եմ, ավելի սեղմվում։ Անիրագործելի կապերը մեզ կապել են, քմծիծաղ տվող դեմք դարձել։ Թերթում եմ գրածդ խոսքերը, նրա ծաղրը չեմ հասկանում։ Սպասումը չարագուշ քամի դարձած, ոչնչացնում է մեզ կապող խոսքերը բոլոր։ Մենք հայտնվում ենք մեր նախկին կյանքում, մեր կռիվն անիմաստ է դառնում։ Իրականության մեջ չկաս։ Սահում են դեմքերը, անունները, մի անհասկանալի ցուցակում։ Որ անունի տակ քեզ փնտրեմ, որ դեմքի տակ ես թաքնվում։ Դու ինձ փակուղու մեջ ես գցել, ելքն այդպես էլ չեմ գտնում։ Դիմակավորված դեմքերը շատ են, շփոթվել եմ փնտրտուքում։ Նորից եմ լսում երգերդ, նրանք իմ մասին չեն խոսում։ Ինձանից առաջ եղած քո կյանքով ինձանից շատ ես հեռանում։ Շփոթվել, ինքս ինձ չեմ հասկանում։ Դեմքեր, անուններ շատ կան, ցուցակում ես դու, հեռու ես, իրականության մեջ չկաս։ Մեր պատմությունը։ Մեր փոքր պատմությունը իրականությունից դուրս գրեցինք։ Այս համացանցային անիրական աշխարհում մի օր իրար հանդիպեցինք, բայց ամեն ինչ շատ անիրական էր, իրականության մեջ իրար չգտանք, մեր պատմությունն իրական էր, բայց սահմաններ գծվեցին։ Մենք այդ սահմաններում թափառեցինք, բախվեցինք անիրական դռներին, իրականության մեր դատարկությունը վերածվեց ցավալի ճիչի։ Ոչ մի ուղերձ չստացա, թե ինչպես, որ երկրում կհանդիպենք։ Վախից սեղմվեցին մեր սրտերը, մեզ չընդունեցին, մեր իրական պատմությունը էջից էջ էր թռչում, իրականության մեջ սեթևեթում էր, անիրականության մեջ լռություն դառնում։